Շատ հետաքրքիր երևույթի մասին ենք մենք այսօր խոսելու. Ասթենիկ էյակուլյացիա, ասթենիկ սերմնաժայթքում։ Ինչ է սա իրենց ներկայացնում, մի երևույթ, երբ սերմնաժայթքման ժամանակ սերմը դուրս է գալիս ժայթքման փոխարեն։ Պետք է ուշադրությունը հրավիրել այն բոլոր մարդկանց այս երևույթի վրա, ու մոտ միշտ սերմի դուրս բերման պրոցեսը ուղեկցվել է ժայթքման երևույթով, և մի օր հանկարծ ժայթքումը դարել է ծորալու երևույթ։ Խնդիրը հիմնականում պայմանավորված է մկանային տոնուսի իջեցմամբ, որովհետև մկանային համակարգի տոնուսի ուժգին աշխատանքի շնորհիվ է, որ սերմը դուրս է ժայթքում։ Կոնքի հատակի մկաններն են մասնակցում, շագանակագեղձի մկանները և հարակի ցեռական օրգաններում գեղձերում եղած մկանային ողջ զանգվածը մասնակցում է սերմի դուրսբերման պրոցեսին։ Ընդհանուր առմամբ կարելի է բնորոշել, որ սա սերմնաժայթքման պուլսացիայի խանգարումն է, ոչ թե դուրսբերման, որտեղ դուրսբերման պրոցեսն ապահովված է այս պարագայում, բայց ասեմ ձեզ, որ հնարավոր է նաև այս երկու խնդիրների զուգակցումը՝ և պուլսացիայի խանգարում, և դուրսբերման խանգարում։ Որպես կանոն, այս երևույթը ուղեկցվում է հաճույքի զգացողության նվազմամբ։ Պետք է հաշվի առնել, որ խնդրի առաջացման հավանականությունը ավելանում է տարիքին զուգընթաց։ Պատճառագիտական գործոնների մեջ կարելի է առանձնացնել տարիքային գործոնով պայմանավորված կոնքի հատակի մկանային տոնուսի իջեցումը, կանգային երևույթների շարունակական բնույթ կրելը, ինչի արդյունքում, հատկապես կանգային երևույթների մասին խոսքը, ինչի արդյունքում տեղի է ունենում միկրոցիրկուլյացիայի, այսինքն արյունամատակարարման վատացում, որն էլ ի վերջո բերում է այս խնդրի զարգացմանը։ Եվ կարևոր նշանակություն ունի այս խնդրին ժամանակին և ճիշտ լուծում առաջարկելը, քանի որ խնդիրը իսկապես կարող է մարդուն անհանգստացնել, մի անգամ չէ, երկրորդ չէ, բայց երրորդ անգամ արդեն սկսում է անհանգստացնել։ Բուժման հիմնական մեթոդը կայանում է կանգային երևույթների լիկվիդացիայի մեջ, իսկ կանգային երևույթների լիկվիդացիայի պարագայում շատ կարևոր նշանակություն ունի ռեգուլյար սերմնաժայթքումները։ Ռեգուլյար սերմնաժայթքումներն էլ հնարավոր են այն դեպքում, երբ սեռական առողջությունը բավարար մակարդակի վրա է գտնում, այսինքն մենք չունենք էրեկցիայի խանգարում։ Այստեղ նաև շատ կարևոր նշանակություն ունի ֆիզիոթերապիայի դերը, հատուկ սարքավորումներ կան, մագնիսային հոսանքների հաշվին աշխատող սարքավորումներ, որոնք նաև վիբրացիոն մեթոդ են ներառված, տաք հոսանքներ են ներառված, նույնպես օգնում են կանգային երևույթների ձերբազատվել։